Այս դեգեներատը գնացել է այդքան տեղ, որ իր այդ հետև մտնողները թվարկում են։ Մի տեղ խոսացել է մեր գերիների, ռազմագերիների մասին։ Մի տեղ։ Արա մոռացության է տալիս։ Գործընթացին, ցավդ տանեմ։ Վաղը գիտես ինչն է խանգարելու խաղաղության գործընթացին։ Հայաստանից մարդկանց ադրբեջանական բանտեր չարտահանձնելուն։ Ասելու ախպեր պիտի ես տամ, որովհետև սա խանգարում է խաղաղության գործընթացին։ Սա չի հասկացել, որ ինչքան էլ ինքը ուզում է Շիրակ Թորոսյաններ ունենա, որոնք մի տեղից մտնելու են ու դուրս չգան։ Մեկը պատմությունը խմբագրություններ չի սիրում։ Պատմությունը մնալու է, հենց ոնց որ սա անում է իրական կյանքում։ Այսինքն դուրս է գալու ինչ որ Հայաստանում խաղաղություն անվան տակ թշնամու զիջել են ամեն ինչ նրա համար, որ իբր չակերտավոր խաղաղությունը բան չանի։ Այսինքն խաղաղությունը զենքի ուժի տակ չի լինում։ Նենց որ ժողովուրդ ջան, էս է սրա սաղ, էս թշվառությունը, որով որ ինքը ներկայանում է, ներկայացնում է մեզ բոլորիս խայտառակ է անում, բայց միաժամանակ ինքն ունի Շիրակ Թորոսյաններ, որոնք լպստում են ոտից մինչև վերև, եթե իհարկե թողում է հասնեն վերև։